Ընտրություններից առաջ ամեն մի հարց ունի մեկ պատասխան. Երևանի կենտրոնը, այս նկարները, որոնք որ կարևոր չգտա, թե ինչպես էին պարում ուրախանում Երևանի կենտրոնում, երբ որ միազգի սերուցքը, միազգի այն սերմերը, որոնք պետք է տային ազգի բերքը, նրանք չկան, և այդ ամենը պտում է մեծամորի իբր սառնարաններում, և այսօր լկտիաբար այս օրերին Երևանում կատարվում է այդ ամենը, այսինքն դա մենք չենք, մեր մասին չէ։ Սա ինչի մասին է խոսում, վերջում կպատմեմ որևէ ավելի կոնկրետ դեպքեր, որպեսզի հասկանաք սա ինչի մասին է խոսքում, հատկապես այս երիտասարդները, որոնք այդպես էլ չհասկացան իրենք ով են, որտեղից են եկել, ուր են գնում, և սա է Երևանի կենտրոնը, շուտով այսպիսին է լինել, շատ շուտով։ Զոհերի դիակները, եկեք, գտեք, տարեք, ծնողներին զանգահարում են այդպիսի արտահայտությունները, ինչու այստեղ ոչ մի նկար չեմ տեղադրել, քանի որ դա պատիվ չէ մեր ազգին, որ հերոսները, այն մարդիկ, որոնք իրենց կյանքի գնով պաշտպանեցին հայրենիքը, բայց հայրենիքը վաճառված էր ներսից, և այսօր նրանք անտեր, ինչպես Սերժի ժամանակ 104 զոհերը, նույնն էլ այսօր 10,000-ից ավելի զոհեր գտնվում են սառնարաններում, և պարզ չէ, թե ով է։ Եթե այսպիսի դեպք պատահեր մի որևէ պատերազմի ժամանակ մի որևէ տեղ, ապա ամբողջ աշխարհը ցնցված կլիներ, որ որտեղ են այդ մարդիկ, ուր են անհետացել, ովքեր են նրանք։ Եվ ոչ ոք պատասխանատվություն չի կրում սրա համար, եթե այս ամենի համար պատասխանատվություն կրողներ չկան, ապա այդտեղ հայրենիք, այդտեղ պետություն, այդտեղ կառավարություն չկա, դա մի խունտա է, որին այդպես էլ չկարողացակ վերացնել։ Եվ այսօր Հայաստանում գտնվողները ինչ են ցանկանում, այդ մասին նույնպես կխոսեմ, բայց այստեղ դիտարկենք նաև բացի զոհերը, նաև այն հաշմանդամները, որոնք արհամարվել են Նիկոլի կառավարության կողմից։ Ո՞վ է Նիկոլը։ Նիկոլը մի ոչնչություն է, որին չկարողացակ այդպես էլ այդ ոչնչությանը վերացնել, ինչպես նաև մնացածներին։ Այսինքն հայ ազգը նման է մի տեսակի, կենդանական աշխարհի մի տեսակի, որին վերացնելը շատ հեշտ է, իսկ ինքը դիմադրություն ցույց չի տալիս, միայն պատրաստ է զոհվելու, թե հանուն ինչի, ինքն էլ չգիտի, աղքատ ապրի, թե հանուն ինչի, ինքն էլ չգիտի, հիմա կասեք այդպես չէ, հենց այդպես է, այն ինչ կատարվում է Հայաստանում, դա ամենից սարսափելին է։ Ես ճիշտ է այդ բառապաշարը չեմ ընդունում, բայց մեկ-մեկ դիտում եմ այդ բելգիացի տղայի Վարդանի հաղորդումները, թե Հայաստանում ովքեր են, ինչեր են կատարել, ինչ աստիճանի սրիկայություններ։ Մի երիտասարդի մասին էր պատմում վերջերս, որ նրա այդ երիտասարդի տատիկի առաջ բռնաբարել են այդ երիտասարդի սիրած աղջկան, նա էլ գլուխն առել գնացել է Ռուսաստան։
Գլուխն առնելով գնալով Ռուսաստան, այդ տղան արդեն մահացած ազնվորություն է. Դրանով ոչինչ չի փրկում, ստորակարշ ապրելով ոչինչ չի փրկում. Նեմեց ռուբո կոչվածը դա ոչ մի հզոր զորքել չուներ. Եթե տունտեղ ծախում էին Հայաստանից գնալու համար, թե կուզ Ռուսաստանում կարող էր աշխատել, կայլ գար մի սնայպեր կամ մի ռումբ ինքն էլ հետը պայթեր նեմեց ռուբոյին սատկացներ տելում. Այսինքն պատիվը վերացել է Հայաստանում միայն կամ փախուստ, կամ հանձնվել գլուխը դնել դանակի տակ, որպիսի մորթեն. Եվ նմանատիպ այլ դեպքեր, որոնց ականատես ենք լինում այս օրերին, որոնք տեղի ունեցել Հայաստանում վերջին 30 տարիների ընթացքում. Ռաշիդ Ումուդով Հասանի. Ռաշիդ Ումուդովը դարձավ Ռոբերտ Քոչարյան, թե Քոչարյանը որտեղից, եւ միևնույն ժամանակ Հասան պապայի անունն էլ փոխվեց, դարավ Սեթրակի. Միայն Ռ-ն համապատասխանում է առաջի տառը փոխված մյուս ամեն ինչի հետ. Ազգանունը Քոչարյան Ումուդովի հետ ընդհանրապես կապ չունի, Հասանը Սեթրակի հետ ընդհանրապես կապ չունի. Եվ եթե դուք նրա հետևից գոռաք Ռաշիդ Հասանի, ապա նա անմիջապես կշրջվի, քանի որ նա գիտի իր անուն ազգանունը ինքը ով է. Եթե նայում եք այս սրիկայի դիմագծերին, թե կնոջ, թե ընտանիքի ամբողջ անդամների, ապա ոչ մի հայկական ոչինչ չունի. Բացի դա, եւ Հայաստանում, եւ Արցախում ունի մեծ կալվածքներ, ահա նաեւ այն նկարը, որով եկան Հայաստան, ցնցոտիների մեջ, հայ ազգին թալանելուց հետո դարձավ միլիարդատեր, եւ այժմ պայքարում է նորից գալու պետության գլուխ. Ինչի համար? Որպեսզի Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ կապերը այնքան մոտեցնի, որ լինի մեկ պետություն, եւ ինքն էլ այդտեղ լինի այդ տարածքի Հայաստանի իշխանը Թուրքիայի կազմի մեջ. Ահա այն նպատակները, որով Ռաշիդ Ումուդովը ցանկանում է լինել Հայաստանի ղեկավար. Մեկ մտածի, որ սա ինքը հայ է. Հայը չէր կարող այդքան սրիկայություններ թույլ տալ միազգի նկատմամբ, ոչնչացներ ազգի ողնաշարը և հետնել ոստիկանների հետևը կանգնելով ասեր, թե տղամարդկա թողան դեմս խոսեն։ Դե տղամարդ ես, դուրս արի երկրից, դուրս ցանկացած տեղ արի խոսենք, այլ լկտի, տագանք թուրք։ Բոլորդ գիտեք նրա կատարածները, ասելու այլևս ոչինչ չկա, միայն Հայաստանի բանկերը, հանքերը եւ այլն, տեսեք ում են պատկանում։ Եվ եթե մենք շեշտում ենք Նիկոլն այսպես, Նիկոլն այնպես, Նիկոլը չէր կարող սրանց արանքում թպրտար։ Նիկոլը ինքը գիտեր, որ իրեն նշանակել են նրա համար, որպեսի մի փոքր փայտանի, նա կարող է ոչ միայն Հայաստանը, Ռուսաստանը կամ Ամերիկայի Միացյալ Նահանգներն էլ լինել իրենը, ինքը ամբողջը տանուլ էր տալու։ Նա անողնաշար, փողասեր, սրիկալ լակուտ է, նույնը նաև սա։ Եվ այսօր դուրս է եկել իբր Նիկոլի դեմ պայքարում է։ Բանկերի մեծ մասը քոն, նույնը նաև Արցախ։ Հայաստանում այդքան շրջապատ ունենալով, ուրեմն մի թղթակից Նիկոլի, որը ոչինչ էլ չունի, թեկուզ այդ ԱԱԾ-ն կամ ոստիկանները
մեկ զանգով կարող էին Նիկոլին հենց բերել կուտուն և ասել Նիկոլ հրաժարականը գրի։ Սա խաղեր են, սրանք խաղեր են հայ ազգին զբաղեցնելու համար, հասկացեք այս ամենը, հասկացեք և տեսեք այս առաջվա նկարը, թե ով են եղել և Արցախից ընդհանրապես Հայաստանում ոչ մի ղեկավար իրավունք չուներ լինելու, միայն Հայաստանի մարզերից պետք է լինեին, այն էլ ստուգված, այն էլ այս օրերին, երբ որ կատարվում է ընտրություններ, ապա փաստերով պահանջեք, որպեսզի ցանկացած ընտրության ղեկավար, որը ներկայանում է որպես վարչապետ է ցանկանում լինել և այլն, ապա պահանջեք նրա կենսագրությունը պապերից սկսած, տեսնենք, որ այդտեղ կարող է հայ տղամարդ դուրս գալ, ոչ ոք։ Եվ հին ֆիլմերից մի քանիսում շեշտել եմ, և նորից կրկնություն չլինի ասելը, մի քիչ առաջ ես խոսեցի Նեմեց Ռուբոյի մասին, որ մի աղջկա մի քանի հոգով բռնաբարել են, բացի այդ, այդպիսի նման դեպքեր և նա, և Դոդի Գագո, և նմաններ շատ են կատարել։ Բայց ընդհանրապես կին աղջիկ բռնաբարության կամ սիրուի ունենալու մեջ չկան ոչ Լևոն Տեր-Պետրոսյանը, ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ Սերս Սարգսյանը, ոչ Նիկոլ Փաշինյանը։ Պատճառն ինչ է, որ չկա։ Պատճառը միակն է, նրանք էլ կարող էին ունենալ այդքան միլիարդների մեջ սիրուհի, չեն ունեցել զգուշության պատճառով, քանի որ նրանք բոլորը սուննաթված են, իսկ այդ սուննաթվածներին հայերը անմիջապես կարող էին ջրի երես անել, կամ պետք է այդ կնոջը, այդ աղջկան կենակցելուց կամ բռնաբարելուց հետո սպանեին, կամ պետք է ամեն ինչ ջրի երես դուրս գար, որ նրանք հայ չեն։ Երկրորդը, Սայիդ Նարիմանով, Բաշ Օղլի, թեկուս հետևից գոռացեք Բաշ Օղլի, Սայիդ Բաշ Օղլի, միջապես կշերժվի, քանի որ դա իր անունը զգանում։ Կցանկանայի, որպիսի Ռիտա Սարգսյան կոչվածին վերցնեի սև շրջանակի մեջ, բայց քանի որ նա համբարձվել է, այդպես էլ նրան չեն վերցնում։ Եվրոպայում նրա ուրվականն է շրջում, որը նաև մոտ ժամանակներս կլինի Բրազիլիայում, Մեքսիկայում, Արգենտինայում։ Եվ ահա այս ընտանիքը, այստեղ ուշադրություն դարձնենք մի բանի վրա։ Նիկոլին մեղադրում ենք, որ պատերազմը տանուլ է տվել։ Այդ թողերը այսպես թե այնպես պետք է տային Ադրբեջանին, քանի որ Հայաստանը իրենից ոչինչ չի ներկայացնում։ Երբ որ 14 թվականին և դրանից հետո խոսում էի, որ Ադրբեջանը այնքան զենք է գնել, որ կարկուտի նման կարող է գիշեր ցերեկ թափել, իսկ մենք ոչինչ ունենք, դուք ինքները համոզեցիք դրանում, և այդ հերոս տղաները զոհվեցին այդ պատճառով, բայց այստեղ կա նաև երկու բայց Սայիդ Նարիմանովի հասցեին։ Առաջինը, Նարիմանովի ժամանակ Վրաստանում բռնվեց մի անձնավորություն, որը 1.5 կիլոգրամ ուրան էր վաճառում ադրբեջանցիներին, վրացիները բռնել էին այդ մարդուն, այդպես էլ ջրվեց, չպարզվեց ով էր այդ մարդը, ինչու էր ուրանը վաճառում ադրբեջանցիներին։ Երկրորդը, մագատ են տվել էր 30 միլիոն դոլար, որպեսզի աթխոտները կարողանան ատոմակայանի բարեհաջող ձևով կասերվավորել և թաղել, բայց
Այդ գումարները հայտնվեց Սաշիկ Նարիմանովի գրպանում։ Եվ այստեղ Սայիդ Նարիմանովին հարց, ինչու չեք ուղում այս հարցը։ Եթե այդ աթխոտները, որոնք գտնվում են մոտ 2 մետրանոց տրամագծով խողովակի մեջ իբր պահեստավորված, զմրսված, նրանք կարող են ռադիացիա դուրս բերել, թե ոչ, հաղորդել ռադիացիա, կարող են։ Եվ Սերժ Նարիմանովը իր եղբայրների հետ պատերազմ է հայտարարել դեռ 15-16 թվականին Հայաստանին, և հայերը այդ մասին լռում են և նույնիսկ ցանկանում են Սերժ Նարիմանովի կամպանիային նորից ընտրել վարչապետ և այլն։ Ահա այն սրիկայությունը, որի համար պետք է մահապատժի ենթարկվեր Սերժ Նարիմանովը վերևից մինչև ներքև ամբողջ ցեղախմբով։ Իսկ երեխաներ վաճառող Ռիտա Սարգսյանը, որը մինչև 100 000 դոլարով վաճառել է 12 000 հայ երեխաներ, համբարձվեց գերեզմանից և այսօր գտնվում է Եվրոպայում։ Ահա այն ամենը, որ Հայաստանում տեղի ունենում։ Եվ Սայիդ Նարիմանովի, եթե նույնպես դիմագծերին նայում ես, հայկական միայն նրա անձնագիրն է, ուրիշ ոչինչ։ Եվ դուք այսօր Երևանում թողնում եք, որպեսի ազատ շնչեն, շրջեն, և Սայիդը, և Ումուդովը, և մյուսները։ Դուք ասկ չեք։ Մոտեցանք ոչնչությանը։ Ոչնչությունը ինչով է տարբերվում մյուսներից։ Ոչնչությունը հասկացավ, որ Հայաստան չկա, երկիր չկա, և այդտեղ նրանք հարսանիքից ուշացել են, մնացել են կրճոնները, և սեղանի բոլոր կրճոնները փորձում են հավաքել, և փորները կուշտ հեռանալ այդ սեղանից։ Ահա այն, ինչ կատարում են այս ոչնչությունները։ Նրանք ոչինչ էլ Հայաստանում չեն արել, որևէ լավ բան, և չեն էլ անել։ Եվ ովքեր են իրենք հանդիսանում, նախորդ ֆիլմերում ասել են, չի կարող պատահի, և որ թեկուզ Նիկոլը հայ լինի, նրա ջհուդ կինը հայանպաստ որևէ բան թողնի կատարելու Նիկոլին։ Միայն Նիկոլը ունի 1 աղջիկ երեխա, դա փոքրիկ նրա աղջիկն է, մնացածը դա ինչպես բնությունն է տվել հրյաներին, ջհուդներին, Աննա Հակոբյանը տարբեր տեղեր գցելով իր սերմը ունեցել է նաև 3, և 4-ը պարգևել իր զոնտիկ ամուսին կոչվածին։ Նրանք միայն փաստաթղթերով են ամուսիններ, 2-ն էլ պոռնկությամբ, լրբությամբ զբաղվող սրիկաներ են, բացի դա ամեն մեկը փորձում է, որքան հնարավոր է Հայաստանի այդ տաշտից իր բաժինը ավելի շատ տանել և թրջել Հայաստանից, ինչպես իրենց կնքահայր Լևոնն ասեց, պետք է հանգիստ թողնենք, որպեսի Նիկոլը հանգիստ հեռանա Հայաստանից, բայց ըստ Հայաստանի Հանրապետության սահմանադրության, որ Սերժ Նարիմանովը ոչ էլ Նիկոլը իրավունք ունեն Հայաստանից հեռանալու, քանի որ եղել են երկրի առաջին դեմք, վերջին 10 տարում նրանք պետք է լինեն Հայաստանում։ Լևոնը այդտեղ նույնպես խախտում է իրենց գրած սահմանադրությունը։ Վազգեն Մանուկյան և նրա կինը։ Վազգեն Մանուկյանը դա Լյուդմիլա Տեր-Պետրոսյանից հետո, որը Հայաստանի առաջին դեպքն է իրականում,
Քանի որ նա է Մասադի բոլոր գործողությունները ի կատարածել տալիս եւ Լևոնին եւ մյուսներին, Վազգենը նա երկրորդ ազնվորությունն է, որը Հայաստանի ոչնչացման Բարբարոսի ծրագիրն է իրականացնում, որը հանդիսանում էր բոլոր հասարակական կուսակցությունների խորթի քարտուղարը, գլխավոր անդամը, նախագահ, եւ այդ հասարակական կազմակերպությունները, որը սնվում էին Սորոսից, Թուրքիայից, Ադրբեջանից, Անգլիայից եւ այլ կազմակերպություններից, որտեղ նույնիսկ հայ երեխաներ, որոնք ստանում էին մի քանի $100, նրանց միջոցով ոչնչացրեցին Հայաստանը. Եվ այսօր այս խաղամոլ ջղուց սրիկան նորից ասպարեզ է եկել և նորից շնչում է ինչպես բոլոր սրիկանները։ Մոտեցանք ԼՏՊ-ին և ԼՏՊ-ին։ Բոլոր ժամանակների Հայաստանում գտնվող սրիկաներից կիսով չափ մայրը հայ լինելով, Լևոնը իրավունք չուներ այդքան սրիկայություններ կատարելու, բայց հայ ազգից դաղված և ինքը և իր հայրացում, որ իր մայրը բոզ է, նրանք սրիկայաբար ոչնչացրեցին Հայաստանը։ Եվ այսօր Լյուդմիլա Տեր-Պետրոսյանի տված սերմերը, Նիկոլ Փաշինյանի շրջապատը, որոնք ներկայացնում են Հայաստանի կառավարությունը, ազգային ժողովը, դրանք բոլորը սրած կողմից նշանակված անձնավորություններ են, մի մասը Թուրքիայի, մի մասը Մասադի գործակալներ, բոլոր այդ երիտասարդությունը։ Երբ որ ես դեռ 20 տարեկան էի, 19-20 տարեկան, կարդում էի Դեբրոյլերը, դա գաղտնի գրականություններից, երևի եզակիներից մեկն է, որ մոտ 50 էկզեմպլյար կարելի ասել չկա, ես կարդացել եմ նրա տպագրած տարբերակը, ոչ օրիգինալը, որի համար պապս վճարել էր շատ թանկ գումար։ Այնինչ այսօր Հայաստանում և 30 տարիների ընթացքում կատարվում է, այդ ամեն ինչը Դեբրոյլերի մոտ կար նշված։ Եվ Դեբրոյլերի մոտ նշված է նաև հայ ազգի մասին մեկ զարմանալի դեպք, որը մինչ օրս ես զարմանում էի, բայց վերջին կես տարում զարմանքս արդեն քարացավ։ Հայերը երկրագնդի այն ազգն են, որոնք կարողանում են ստեղծել ամեն ինչ, հնարավորություն ունեն իրենց խելքի և շնորհքի հնարամտության աշխատասիրության հաշվին ստեղծելու ամեն ինչ, բայց ոչինչ մինչև վերջ ավարտին չեն հասցնում։ Հայերին թվում է ամբողջ աշխարհը իրենցն է, և նրանք այդպիսով կորցնելով իրենց հայրենիքը մասնիկ առ մասնիկ, վերջում մնալու են առանց հայրենիք։ Եվ այն ինչը, և մոտ 2 թերթ հայերի մասին կա այդտեղ, և Դեբրոյլերը գրելով դա 1829 թվականին, արդեն հասկացել էր, որ մեր երկրում ինչ կարող է տեղի ունենալ, և այն ինչը, որ տեղի ունենում, մենք դրա վկաներն ենք։ Ինչ սխեմայով է աշխատում և ինչ սխեմայով է աշխատել այս 30 տարիների ընթացքում Հայաստանը։
Հայաստանում հայանպաստ որևէ մի ղեկավար կամ որևէ մի ազնավորություն չի եղել։ Հայաստանը նման է եղել մի եզի, որին գցել են ցած և սկսել կտրտելով ամեն մեկը տանել իրենց բաժինը։ Անգլիայի առաջին հրամանով, առաջին հրաման ինչու եմ ասում, առաջին հրաման դա այն հրամաններն է, որոնք պետք է անկատար կատարվի և ցուցակում առաջնային տեղ է զբաղեցնում։ Մոսկվան, Մասադը, Թուրքիան, Մասամ ազերին և Եվրամիությունը պետք է խիստ զբաղվեին Հայաստանով, որպիսի Հայաստանում արդյունաբերություն չլինի, Հայաստանում լինի արտագաղթ, սով, այն ամենը ինչ տեղի ունեցել Հայաստանում, այդ ամենը տեղի ունենար և տեսնեին, որքան կարող է մարդկությունը դիմանալ։ Առաջին փորձը անգլիացիք կատարում են հայերի վրա և բացի դա նրանց այլևս Հայաստան կոչվածը պետ չէ։ Մոսկվայի ծրահանգները ստանում էր ԼՏՊ-ն, Քոչարյանը, Սերժը և Նիկոլը։ Եվ Մոսկվային թվում էր, որ նրանք իրենց հլու հնազան ծառաներն են։ Մասադից գլխավոր հրահանգները ստանում է Լյուդմիլա Տեր-Պետրոսյանը, քանի որ նա ըստ հրեաների և Մասադի ազնվական է իրենց ցեղախմբում, Վազգեն Մանուկյանը և Մասամ ստանում է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Թուրքիայից և ազերիներից, Թուրքիայից հրահանգ ստանում է Լևոն Տեր-Պետրոսյանը, ազերիներից Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան և Նիկոլը։ Եվրամիությունից առաջադրանքներ ստանում են առաջին դեմքերը, իսկ այս ամենը հրահանգները ստանում է Անգլիայից, թե ինչ կատարեն։ Եվ այն ինչը կատարվում է Հայաստանում, դա պատահական չէ, դա մտածված է Անգլիայում դեռ սովետական Հայաստան ստեղծելուց շատ առաջ, որը այսօր պետք է կատարվեր, դրա համար իմ բոլոր ֆիլմերում նշել եմ, վերջ տվեք այս սրիկաներին, ոչնչացրեք սրանց բոլորին, և եթե լինի հայ կառավարություն, ապա անգլիացիք մեծ պատերազմ չեն ըղի Հայաստանի դեմ, որպեսզի դա երևա, քանի որ 21-րդ դարն է, իսկ ներսից քայքայելով ծաղր ու ծանակի ծիծաղի առարկայինք դարձել աշխարի առաջ, քանի որ Անգլիան հրամայել է այդպես վարվել այս 4 սրիկաներին, դրանք էլ այսպես իրենք հարստացել, քայքայել ավերել են Հայաստան կոչված երկիրը։ Տանցնենք առաջ։ Իրական Հայաստան։ Ես վերջերս մեր տղաներին մի քանիսը, որոնք այս օրերին և մինչև ընտրությունները Հայաստանում կլինեն, հարցումների և նրանց հետ խոսակցության ընթացքում հասկացա, որ թմրամոլների հզոր բանակ կա Հայաստանում։ Դրանք անպետք սարքեր են, որոնք չլինելը ավելի լավ է, քան դրանց լինելը։ Եվ հատկապես երիտասարդության մինչև 40-45 տարեկանները 3-ից 2-ը նարկոման են, այսինքն այդտեղ այլևս ազգ չկա։ Եվ նրանք կարող են նույնիսկ մեկ քաշ իրենց այդ թմրամոլության այդ հաբերով ոչ միայն ընտրությունները կեղծել, այլև վաճառել իրենց ընտանիքը ցանկացածի, քանի որ այդ պահին նրանց դա հարկավոր է։ Դրա համար Հայաստանում այսօր անորոշ վիճակ է, կանայք և մնացածը։ Մեր հավաստի տվյալներով ԱՄՆ-ի բիոլոգիական լաբորատորիաները
որոնք գտնվում են Հայաստանի տարածությունում, ակտիվ գործում են արդեն վերջին 3 տարիների ընթացքում. Թե ինչ նյութեր են նրանք արտանետում, միգուցե ջրի, միգուցե օդի, միգուցե տարբեր ուտեստների մեջ, այսպիսի թմրամոլ իրավիճակում երբեք հայազգը չի գտնվել. Դրա համար այն ինչ աշխարհում է կատարվել և այսօր Հայաստանում դիտելով, ոչ միայն ես, շվեցարացի մի անձնավորություն արտասանեց, թե հնարավոր չէ, որ այդպես առուծ կրվող ազգը այսօր ոչխարի խորանարդի իրավիճակում գտնվելով չհասկանա, որ իրեն մորթում են։ Եվ ես բացատրեցի, որ մի գուցե բիոլոգիական, ասես լրիվ հնարավոր է բիոլոգիական լաբորատորիաները գործում են և այսօր էշացման իրավիճակում են գտնվում Հայաստանում մեծամասնությունը։ Նույնը նույնպես ֆրանսիական ջուր, ամբողջ Հայաստանի ջուրը տրվել է ֆրանսիացիներին, որպեսզի նրանք մատակարարեն բնակչությանը ջուրը։ Միգուցե այդ բիոլոգիական լաբորատորիաների ջրի մեջ չէ գցվում այն ամենը, որ հայազգը գտնվում է այսօր այդպիսի իրավիճակում։ Ես հիմնականում այս մասին եմ ցանկացել խոսել, որպեսզի մի քիչ սթափվեք, հասկանաք, թե ինչ է կատարում խեղաթյուրված և սոհամա արված ասկ։ Այո, այս վերևի 3 կետերով դուք լրիվ խեղաթյուրվել եք և սոհամայության եք ենթարկում այսօր տարբեր իրավիճակներում գտնվելով։ Բոլոր տեսակի զենքերի օգտագործում Հայաստանում Անգլիայի հրահանգով։ Հիշենք, Լևոն Տեր-Պետրոսյանի ցուրտ ու մութ տարիներից սկսած, մինչև վերջին Արցախյան պատերազմում ֆոսֆորի և այլ արգելված զենքերի օգտագործումը։ Ամերիկյան բիոլոգիական լաբորատորիաների նաև արկայությունը Հայաստանում և ինչու է նահանգները 900 առաջնային զինվորական պահում իր դեսպանատանը, որպեսի Հայաստանում չլինի հանկարծ, օրինակի համար, Նիկոլին Կահանկեց Չանեն։ Եթե Նիկոլը Կահանկեց պետք է լինի, ապա ընտրություններով նորից իրենց ցանկալի մարդը, որպեսի կա Հայաստանի ղեկավար։ Որպեսի ձեր իրավիճակը հասկանալի լինի, ապա դիտեք ԱՄՆ-ի ֆիլմեր տեղաբնիկներին ոչնչացման մասին։ Եթե չեք գտնում, ես լավ ֆիլմեր կտեղադրեմ, որպեսի դուք դա դիտեք այդ ֆիլմերը, հասկանաք, թե ինչ սարսափելի իրավիճակում եք գտնվում։ Անտառներում ձեզ համար ստեղծելու են ճամբարներ, տներից հանեն տանեն այդտեղ, իբր ձեզ պահում են, որպիսի հանկարծ թուրքը գրավել է Հայաստան ձեզ չոչնչացնի, հենց այդտեղ ձեզ ոչնչացնելու են և այդպիսով Հայաստան կոչվածը վերանալու է։ Կանաց աղջիկներին բռնաբարեն, տղաներին գլխատեն հենց ձեր առաջ և այդպիսով էլ ոչնչանալու է ազգը։ Հարցերի պատասխան, ես այդ մարդը չեմ, որի մասին նշել է ունկնդիրներից մեկը, և նույն ունկնդիրի հաջորդ հարցը, թե Սիմոնյանը ով է, եթե մարդը կարողանում է Հայաստանում ազատ հայհոյել Լևոնին, Սերժին, Նիկոլին և մնացածին, և փաստաթուղթ է ներկայացնում, որ ինքը Հայաստանի նախագահն է, ապա դուք ինքներդ հասկացեք, ում մասին է խոսքը։ Եվ նմանատիպ
մարդիկ, այսինքն Հայաստանում, ովքեր որ խոսում են լոթի-լոթի, ապա նրանք ուղորտված անձնավորություններ են, թաքնված իրական հայերին բնից անելու համար, չկա այլ տարբերակ։ Եվ այդ մասին է խոսում նաև իրականությունը։ Այս օրերին կոնե խելքները գլուխները թավաճեք, այդ սրիկաներից ոչ ոքի չընտրեք, Հայաստանում ընտրություն ընդհանրապես չպետք է լինի, պետք է դուրս գաք փողոց, քանի որ ձեզ մոտ օրերս մոտ ամիսներին գլխատելու են, գլխատեք ցանկացածի, սկսած Նիկոլի անձնակազմից, վերջացած Լևոնի անձնակազմով, նրանք բոլորն էլ առանց թիկնապաների բացի մի 20 հոգի դուրս են գալիս փողոց և կարող էիք ոչնչացնել։ Չոչնչացրեցիք, նրանք բոլորը հեռանալու են, մի մասին ձեզ հետ ոչնչացնելու են, որպեսզի հետքերը կոչվեն, իսկ մի մասը Լևոնի ինքնաթիռներով հեռանալու են Հայաստանից և Հայաստանում կատարվելու է այն սպանդը, որին երանի են տալու, որ դուք երանի եք տալու 1915 թվականին, ավելի սարսափելի, քան 1915 թվականին։ Հասկացեք, ձեզ ինչ է սպասում, հասկացեք և պատրաստ եղեք, պատիվ ունեցեք, անվաղ եղեք, եթե դուք անվաղ լինեք, դուք շատ եք նրանք քիչ։ Եվ նաև մեկ հարցի պատասխան, դրան էի երևի սպասում, չէի հիշում, հարց են տվել, հարևան ոստիկանը սրիկայի մեկն է, ինչ անենք, հարևաններով բռնեք, սատկացրեք և ոչնչացրեք, որպեսզի նրան նույնիսկ աճյունը չգտնվի, ինչ պետք է անենք, ինչ կատարվեց Հայաստանում, նախ Լևոնի, Վանոյի և Գրզոյի օգնությամբ տեղաբնիկ քաղաքաբնիկներին քշեցին, գյուղերից Սիրուշ տոտայի բալի նման, որը անգրագետ, տղեն էլ իրենից եզը բերեցին ոստիկաններ, օրը մեկ հապտալով, կամ նարկաման սարքելով, այդ ոստիկանները հլու ու նազան ծառայում են այս թուրքաջեհուդներին։ Եվ Հայազգին ծեծելով, սատկասնելով, ստիպում նազանվել սրանց։ Ինչ պետք է անել, դուք ինքներդ լավ գիտեք, ամեն ֆիլմում չասեմ այսքանը, և երևի այլևս ելույթ չունենամ, քանի որ դուք ինքներդ ընտրեցիք ձեր ոչնչացման ուղին։